Մայիսի 9-ին հնարավոր է Նիկոլ Փաշինյանը մեկնի Մոսկվա։ Դուք նպատակահարմար եք գտնում, որ Փաշինյանը պետք է մասնակցի երկրորդ համաշխարհային պատերազմի այդ 80-ամյակի միջոցառմանը։ Ոչ։ Ինչու՞։ Ինչ որ մենք վնաս կրում ենք, ռուսներից ենք կրում։ Այդ արդեն բավարար է։ Դու գիտեք ինչ, մենք այդ հայրենական պատերազմի ժամանակ ահագին զոհեր ենք տվել ու մասնակցություն ենք ունեցել։ Ճիշտ է։ Մենք մեծ ներդրում ենք ունեցել այդ պատերազմին։ Մենք այդ մարդկանց պետք է հարգենք, հոգիները հարգենք։ Մենակ դրա համար։ Թե չէ ոչ մի բան իրանցից սպասել, պետք չէ, չունենք սպասել։ Միջոցառումը եղել է առաջ, սովետի ժամանակ գոնե, էսի սխոդկա է։ Սխոդկա, առածքով սխոդկա է։ Էդ ինչ գնա, ինչի մասնակցում, սխոդկի մասնակցում։ Մի մարդը, որ հետախուզության մեջ է, Ռուսաստանի նախագահ, ինչի գնա այնտեղ։ От кого подружиться, от того и наберёшься, ասում են, չէ՞։ Ես գտնում եմ, որ вообще չարժի։ Вообще չարժի։ Եվ Աստված, Աստված ամանում, որ вообще չգնան։ Ես միշտ էլ ասում եմ, որ չգնան։ Իմ պապս բանում կռվել է, как его, Սարդարապատում։ Բեղերը բերում էր սենց անգաճից կապում, առողջ մարդ էր։ Աստված չաներ, որ մեկը վսկապով թռներից մեկը մոտենար։ Չարիքը չեն սպանել։ Ասում եմ, մենք ուզում ենք Եվրոպային միանանք։ Մենք ընդեղացի ենք, սրանք մերոնք չեն։ Այդ խեղճ մարդը, անգրագետ մարդը ասում է, սրանք մերոնք չեն։ Ես նրանց հետ էլ եմ շփվել, սրանք հետ, այս հարբեցողները, սրանք մերոնք չեն։ Մերոնք ընդեղ են, բայց եկան ասում 20-21 թվին սովետական միություն է, 11-րդ բանակ, մեր ձեռը բռնեցին, հայ ազգի ձեռը բռնեցին, ասեցին, ես քեզ ազատագրում եմ։ Այ ախպերներ, յանտու իրանից, չեմ ուզում, որովհետև մենք Անտանտայի մեջ էինք և մենք կռիվը կրել էինք, Անտանտայի երկրները կռիվը կրել էին։ Մենք Արևմտյան Հայաստանում խոսք էին տվել, մենք գնում էինք արդեն այնտեղ։ Սովետը եկավ 11-րդ բանակ, ոնց եղել է։ Ձեր կրեց բռնեց, ասեց, չէ, ես քեզ ազատագրում եմ։ Այն օրվանից ինքն էս ալկաշների հետ։ Ինձ ասում է, շատ եմ ապրել, էլ գիտեմ ինչ եմ ասում։ Փաշինյանը հնարավոր է մայիսի 9-ին մեկնի Մոսկվա։ Դուք նպատակահարմար համարում եք Հայաստանի մասնակցությունը այդ Իսկ ինչու հետաքրքիր է։ Հարցերը շատ-շատ են, որ խոսեմ, երկար կտևի, բայց պետք չի, որ ինքը գնա։ Պետք չի։ Հազար ու մի բաներ կան։ Եվ այնտեղ, ինչ ասեմ, մեր երկրի նաև անվան հետ է կապված, Ալիևը, որ այնտեղ տոնահանդես է անում, չգիտեմ, վիրավորական է մեր համար։ Հազար ու մի բաներ կա, էլի, որպես հայ ազգի մի մասնիկ, ես գտնում եմ, որ ինքը չպիտի գնա։ Նպատակահարմար է, որ Փաշինյանը մայիսի 9-ին մեկնի Մոսկվա։ Ոչ մի Իսկ դեպքում։ Ինչու։ Որովհետև պետք չի, ինչքան ռուսներից հեռու մնանք, այնքան լավ։ Կարծում եմ սխալ է, ուրիշ։ Ինչու եք կարծում սխալ է։ Դե էսքան բանից հետո էլ ինչ Ռուսաստան, էլ ինչ Մոսկվա։ Հա, մեր տունն էլ է, մեր ժողովուրդն էլ է կռվել, բայց դե Ռուսաստանը, то есть Պուտինը Ռուսաստանը կապ չունի։ Պուտինն ու Ալիևի կնիկը իրար հետ այնտեղ շարեցին, որ